Ես Հայկ Օրդյանն եմ, ռեժիսոր եւ պրոդյուսեր։ Ծնվել եմ Երևանում, բայց շատ սերտ կապ եմ ունեցել հենց մանկուց մեր գյուղի հետ, Տավուշի մարզի Այգեձոր գյուղն է։ Ծնվել եմ վարորդի ընտանիքում, բայց հենց մանկուց շատ սիրել եմ գրել սցենարներ։ 7 տարի նկարչության եմ գնացել Էգիթյանի գեղագիտական կենտրոնում եւ այդ 7 տարիները իմ ընկալումները, իմ պատկերացումները ամբողջությամբ փոխեցին։ Հետագայում բնականաբար արդեն դպրոցական տարիքում շատ հստակ որոշել էի, որ կինոյի ուղղությամբ պետք է գնամ, գնացի եւ ինքս գտա այն ինստիտուտը, որտեղ կինո ռեժիսուրա կար, այն ժամանակ միայն մանկավարժականի կուլտուրայի ֆակուլտետի ռեժիսուրան էր։ Ավելի շատ խաղարկային կինոն է ձգում, որովհետև վավերագրությունից այդքան շատ բան չէինք էլ հասկանում այն ժամանակ, համենայնդեպես ես արդեն հասուն մարդ էի, որ առաջին անգամ կենթանի ռեժիսոր տեսա, իմ դիմաց կանգնած, այդ ռեժիսորը Արա Շիրինյանն էր։ Այո, Արայիկին ես համարում եմ առաջին ֆուտսիչը, որովհետև ինքն ինձ համար այլ աշխարհ բացեց, վավերագրության աշխարհը։ Զուգահեռ Ռուսմանը, ես նաև իր մոտ ասիստենտ էի որպես կուլտուրայի ֆակուլտետում իհարկե կային մարդիկ, ովքեր արդեն լրիվ ուրիշ մակարդակի և որակի կրթություն տվեցին, չնայած այդ տարիների կրթական համակարգի ամբողջությամբ փլուզված վիճակի, իմ կուրսեկանտոն Աղայանցներ, ով հեռուստաթատրոնի շատ լուրջ դիտակեր, ընդհանրապես թատրոնի, օրինակ Ստանիսլավսկին ես իրենից եմ ամբողջությամբ յուրացրել, իսկ ամբյոնի վարիչներ եղել են Ֆրունզե Դովլացյանը, հետո ավելի մտերիմ դարձանք մենք Ալբերտ Յավորյանի հետ, արդեն ավելի հասուն տարիքում 4-5-րդ կուրսում, ինքը մեզ 5 տարի օպերատորական պետություն էր դասավանդում եւ ինստիտուտից հետո էլ ես շատ հաճախ գնում էի իր արվեստանոց, մենք նստում թե էինք խմում, ավելի հասուն տարիքում բնականաբար ծանոթությունը Արտավազդ Փելեշյանի հետ ամբողջությամբ այլ ворակի եւ այլ մակարդակի բերեց։ Միջից այսօր էլ ես նաեւ Արտավազդ Փելեշյանին եմ համարում իմ ուսուցիչը եւ շատ խիստ ուսուցիչ։ Մի վավերագրական ֆիլմ նկարահանեցինք 4 ընկերներով, մեզ կոչում էին Beatles-ներ։ Ես գտա մի հետաքրքիր տեսայերիս, որտեղ պատկերված էր 83 թվականին Լիսաբոնում հայ գաղտնի բանակի ահաբեկչական գործողությունը, թե ինչպես են մեր տարիքի երիտասարդ տղաներ մտնում թուրքական դեսպանատում եւ իրենք իրենց պայթեցնում։ Այդ արխիվային նյութի վրա նկարահանեցինք, եթե չեմ սխալվում, 18 րոպեանոց ֆիլմ, շատ այսպես իրարանցում առաջացրեց այդ տարիներին, թե ինստիտուտում, թե ինստիտուտից դուրս, նույնիսկ կինոյի տանը մենք պրեմիերա ունեցանք։ Որ գնայինք, որ քաղաք գնայինք, միշտ մի խաղ։ Էլի գործերեղան, բայց ավելի ցցուն օրինակը երևի Ֆրունզիկ Մկրտչյանի մասին կյանքը ժապավեն ուրա ֆիլմն էր։ Դրանից հետո ինձ անունով ոչ մեկ չեր գնում, ասես Ֆրունզիկի ֆիլմի ռեժիսոր։ Անտարբեր չի գտնվել նաև որդու։ Խաղարկային շատ ուշ եմ արել։ Այն ժամանակ մի տեսակ ռեժիսորը զուտ տեխնիկական աշխատանք կատարող մեկն էր, ես ինձ այսպես կոմֆորտ չէի զգում։ Այդ իսկ պատճառով զուգահեռ անընդհատ ինչ-որ ֆիլմեր էի նկարանում իմ միջոցներով, շատ սուղ միջոցներով, շատ երկար, որովհետև միջոց չկար, անընդհատ ինչ-որ գումար էի կուտակում, որ ինչ-որ նկարահանում անեմ։ Այդպես արել եմ Արտաս Փելեշյանի մասին ֆիլմը։ Աչքին խաղարկային ֆիլմը էքսպերիմենտալ էսպես կարճամետրաժ աշխատանք, հոգեվարք է, արտագաղթի մասին էր։ Արդեն որպես դեբյուտանտ ռեժիսոր խաղարկային ֆիլմի իհարկե զուլալին էր։ Մի պա եղավ պատերազմից հետո, որ ես ասում եի, չէ, այլ վերջ, չեմ անդրադառնալու այս ֆիլմին, ոչ մեկին հետաքրքիր չէր կինոն այդ ժամանակ եւ նաեւ ինձ։ Բայց մի անգամ զանգ ստացա Տիգրան Մասուրյանից, ասեց, ես քեզ արգելում եմ, պարապ նստես, վեր կա ձեր հենց հիմա, մենք շատ արագ պիտի աշխատենք, որ ես հասցնեմ երաժշտությունը գրել։ Միչեւ հիմա շնորհակալ եմ մաեստրոին, որ այնպես արեց, որ ես ավարտեմ ֆիլմը։ Կուզեի, որ մեր հերոստատիտողը առաջին հերթին խաղ երկնքի տակ ապրի, եւ երկրորդը շատ հաճախ առնչվեն բարձր մշակույթի հետ, որտեղ բարձր մշակույթը այն միակ միջավայրն է, որտեղ մարդը կարողանում է վերապոխվել դեպի լավը։